առաջնորդ չկա։ Մեր օպերատորը Նիկոլի Սկսանգլուխ լավ առաջնորդ է, ազնիվ, պարկեշ, նորմալ մարդ, հայրենասեր։ Ասկում ենք Նիկոլն է սա գնում, մենք պետք է ասենք, նախ աշխարհակահաղական ուղղությամբ մենք որտեղ ենք։ Այդ եւ էլ չի աշխատում։ Միստի խմբի համանախագահ դա էլ չի աշխատում, չկա։ Արևմուտքը Ռուսաստանը այսօր 17 թիվը չի, կոնֆրոնտացիայի մեջ են, ուղիղ պատերազմի մեջ են։ Այս 6 տարի Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, բռնաբարմե ժողովրդավարությունը, Freedom House-ը, PDP-ի Կոշիկին չէր, հիմա նոր Մոսկվա գնալուց առաջ Կոշիկին, հա։ Ես չեմ ասում, որ եկեղեցիներ մեծ եկեղեցություն ունենակ մեծ սпасելիքներ, ու ասես բարձրացնենք, հետո Աստված չանի։ Նպատակին չհասնելու դեպքում մի անգամից ասենք, այ եկեղեցին էլ հեչ։ Սրա վտանգը կա։ Հատուկ տեխնոլոգիա է սա։ Մենք պետք է ուշադրել ենք, հասկանանք, ես ասել եմ, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հոգեվարքի մեջ է, ինքը իշխանությունը։ Իրավիճակին չեն դիրապետում։ Բայց մեր ազգային ուժերի խնդիրը մեկը պետք է լինի, նաև թույլ չտալ քաոս։Կանալել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության գործադիր մարմնի անդամ Էդուարդ Շարմազանովի շնորհակալություն պարոն Շարմազանով հրավերն ընդունելու համար։ Պարոն Շարմազանով, հենց այսօր էլ, հենց այս ժամերին տարբեր ակցիաներ են տեղի ունենում անհնազանդության Երևանում եւ մարզերում, այսպես ասած ցանցային պայքարի անցել ժողովուրդը եւ նաեւ քաղաքական ուժերը, այս ամենի արդյունքում ինչ ակնկալել։ Ակնկալիքը մեկն է՝ ազատում այս ազգակործան հակապետական թրկամետ կառավարիչներից։ Աստված դա այնիշ նախաձեռնվել է այս ժողովրդական ընդվզումների արդյունքում տավուշում եւ այնուհետեւ տարածվում է ապակենտրոն առումով Հայաստանի տարբեր մարզերում, շրջաններում, որտեղ առաջամարտիկը ոչ այնքան քաղաքական ուժերն են, որքան պարզ քաղաքացիները, ունենալ դրամաբանական հաջողությունը։ Ես չեմ ուզում գենասներ ասել, չեմ ուզում հապճեպ գնահատականներ տալ, բանավար, որ մենք ունենք մի քանի առնվազն 3-4 փորձ, որը անարդյունավետ եղավ և նոյեմբերին կապիտուլյացիայից հետո և դիմադրության շարժման ժամանակ և դրանից հետո մենք տեսանք, որ տասնյակ հազարավոր քաղաքացիներ նույնիսկ ընդգրկված էին, փողոցներ էին փակվում ժամերով, մայրուղիներ նույնիսկ, ավտոյերթեր էին տեղի ունենում, բայց այդ ամենը մենք չկարողացանք հանգեցնել հաղթական ավարտին, իսկ ամենակարևորը մենք ժամանակակիցը դարձանք 21-րդ դարի մեծ ագոնգող պերկության Արցախի հայաթափմանը։ Հիմա Աստված տա ժողովուրդ արտանա, բայց իմ որակումները, կամ որակումները չէ, իմ գնահատականները մտնում են ուժի մեջ, մենք այսօր ունենք գլոբալ իմաստով այս պահին, չեմ կարող ասել երկու ժամ հետո ինչ կլինի, բայց այս պահին ունենք անտարբեր հասարակություն, հիմնականում ունենք անկարող ընդդիմություն, եւ ոչ միայն անկարող ընդդիմություն, անկարող ազգային ու պետական ուժեր և թուրքամետ իշխանություն։ Ինքնախարազանում չէ, պարոն Շարմազանով։ Դե հիմա իրականությունն է, հիմա գիտեք, մենք գործիչներ ունենք, որ ասում են՝ մյուս տարի Շուշիում ենք ընկնելու, մյուս տարի Դադիվանքում ենք վառելու։ Ամ ինքնախարազանումն է լավ, թե ինքնախապեությունը։ Կամ լավի ու վատի խնդիր չկա, ճշմարտությունը պետք է ասես, չէ՞։ Դե կանեք, ասենք շատ երջանիկ ենք, երջանիկ ենք։ Իմ համար Արցախի հայաթափումից հետո և այս սալյուտներից հետո, որ դեկտեմբերի 31-ին էր, ես, այո, ես չեմ թաքցնում, որ ունեմ հիասթափություն, եթե մի հասարակություն, ընդդիմություն, ես էլ մեջ, ես ինչ ասում, ինձ էլ ա վերաբերում, նախ և առաջ, մենք կարողացել ենք լուր տանել Արցախի հայաթափումը և ընդամենը դիտորդ ենք եղել ու կանք,
Ուզում եք սրան ինքնախարարությանում դնենք, ինչ ուզում եք գրեք։ Արցախի կորստից հետո էլ ինչ պետք լիներ։ Իսկ այն ինչ որ տեղի ունենում այսօր, դա հետևանքն է։ 3-4 տարի, ասենք մենք մեր հաճույքի համար էին փողոցներ դուրս գալիս, ասֆալտին պարկում, ճանապարհներ փակում, նստացույցներ անում, որոշ մենակերներ հացադուլներ անում, բանտերում հայտնվում, բոլորս էլ նստել դուրս ենք եկել, չէ՞։ Մեկը մի քիչ քիչ, մեկը մի քիչ շատ, մեկը շատ ավելի շատ, ոչ թե հիմա նստած այնպես Արմեն Աշոտյանը։ Բայց դա հաճույքի համար չի, չէ՞ եղել։ ՀՊՇ-ը մենք 2 նոր տարի պալատկում ենք դիմավորել։ Պալատկում, հանրապետության հրապարակում, միտեղ Բարամյան փողոցում։ Այդ մենակ ես չէ, չէ՞, այդ մարդիկ։ Պան Շարմազան, այս ողջ ընթացքում ընդդիմությանը մեղադրում էին, որ ամբողջ ջրերը սուրսով չեն պայքարել, ինչ որ կերպ դանդաղում էին, դրա համար էլ մինչև այսօր չի եղել։ Եթե հիշում եք 2018-ին էլ, չէ՞, այդ իշխանություն, այս իշխանությանը բերողները ասում էին, երբ ուզենանք, ոնց բերել ենք, դենց էլ կհեռացնենք։ Արդյունքում 6 տարի է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը կա։ Դե որտեղ բերողները իրենք չէին։ Պարզ քաղաքացիները գիտեն Նիկոլին իրենք են բերել, Սերժին էլ իրենք են մերժել։ Այդ թվում Շարմազանովին էլ, Աշոտյանին էլ, հանրապետականին էլ։ Մեռանք ասելով, որ Նիկոլ Փաշինյանի հեղափոխությունն եղել է աշխարհակահաղական դավադրություն, գունավոր հեղափոխություն, արտաքին ՆԱՏՕ-թուրքական դերակատարների առաջնորդությամբ։ Դրա մասին Ալիևը շատ պարզ ասել է։ Բոլտոն եկավ Երևանում, շատ հստակ հայտարարեց, որ հեղափոխությունից հետո ասաց, որ հայ ժողովուրդը պետք է հրաժարվի իր պատմական կաղապարներից։ Մի քիչ մոդուլացված տարբերակը Էրդողանը ասաց ապրիլ 24-ին, որ դուք էլ ձեր պատմական հիշողությունից, այդ կլիշեներից, կաղապարներից հրաժարվեք։ Այսինքն, եթե մարդկանց թվում է, իրանք են Նիկոլին բերել, չկա տես բան, է։ Իրանք եղել են զոհը խաբեության, իրանք եղել են մանիպուլյացիա, այն բոլորը, առանց բացառության, բոլոր այն պարզ քաղաքացիները, ովքեր որ 18 թվականի թավշակոշվող հեղափոխության, իսկ իրականում ադրբեջանա-թուրքան ՆԱՏՕ-ական հեղաշրջման մեջ եղել են, պար էին բռնում, քեֆ էին անում, դագաղ էին դնում մեկը, մեկը սևլ են տեր անում, մեկը ազնիվ խելոք գնում պայքարում է, որ երկին ավելի լավ լինի։ Բայց իրանք բոլորը խաբեության զոհ են, մանիպուլյացիայի զոհ են։ Ու իրանք եթե թվում է իրանք են բերել, ոչ մի երկրում ներքին հեղափոխություն չի լինում, բոլոր հեղափոխությունները լինում են գունավոր, համապատասխան դեսպանատներից կամ համապատասխան աշխարհական կենտրոններից առած։ Ըստ մեկը տեստում է, մեկը չի տեստում, սա մեկ։ Երկրորդ ինչ գալիս է, ընդդիմությունը լավ է պայքարել, վատ է պայքարել, Հրանտ ջան, մի բան ակնհայտ է, ես այդ էմոցիոնալ տենց զգացմունքային բանի մեջ չեմ ուզում մտնել, ես այն տարիքում չեմ, էլի 16-17 տարեկան, որ ասենք լավ, վատ ենք պայքարել, սիրո ազ, մի բան կարող եմ ասել, քաղաքականության մեջ երկու բան կա, արդյունավետ կամ ոչ արդյունավետ, իդոգը։ Եթե Նիկոլ Փաշինյանը մնացել է մինչև այսօր իշխանության, ուրեմն արդյունավետ չեն պայքարել։ Եթե մեր այս 6 տարվա պայքարի արդյունքում Արցախը հանձնվել է, ուրեմն արդյունավետ չեն պայքարել։ Բաց չի։ Ամեն ինչ, այդ ոնց որ ֆուտբոլի թիմը մտնի դաշտ, ասենք լավ խաղաց, բայց պարտվեց, դա թող վատ խաղային, բայց հաղթեին։ Հիմի ինչպես ֆուտբոլում կամ սպորտում վերջում հաշիվն է կարևոր, այնպես էլ քաղաքական պայքարում էլ արդյունքն է կարևոր։ Ռուսաստանում շատ լավ ասում են, «Պոլիտիկի գլավն է նի Բալտամնի էֆեկտիվնես»։ Հիմա ոչ էֆեկտիվ է եղել այդ պայքարը։ Բայց մյուս կողմից մեղադրել այն ուժերին, այն գործիչներին, ովքեր որ տարիներ շարունակ պայքարում են Նիկոլ Փաշինյանի դեմ, ոչ ազնիվ պայքարելու կամ ոչ կիսաչափ կամ ոչ ամբողջությամբ պայքարելու համար, դա գիտես անշնորհակալ գործ է։ Հիմնականում այդ ասողները, ովքեր որ մեղադրում են, դրանք այդ մարդկանց պայքարողների 1%-ն չեն արել։ 1%-ը։ Ես իմ վեստը ոչ մի քիչ ոչ ամաչել ունեմ, ոչ խնդիր ունեմ, ոչ էլ բան։ Պրիամոյ ասի, ինձ ինչա տով ապա։ Իմ ընկեր, ի՞նչն է մեզ մեղադրում։ Իրանք ամեն մեկ իրաց պարկած իրաց բասկաթորին ալիքի էին փոխում, մենք փողոցել ենք փագել, բռնվելել ենք, դուրսերել ենք եկել, ասֆալտին ենք պարկել, պալատկում ենք քնել, անհնազանդության ակցիաներ ենք արել։ Ինչ չեն կար, միտինգել են կարել, քայլեր թերել են կարել, անձրևի տակել, ձյան տակել, ինչի՞ ստացվել։ Չի ստացվել։ Հիմա արթանալու բան ի՞նչ կա։ Պարզ բան եմ ասում, ես վերջի շարժումը։ Երբ որ Արցախը հայաթափվում էր, կազմակերպիչները հայտարարեցին ի՞նչ, ասեցին ախպե ջան, այս օրը, այս ժամին, առավոտյան, ամեն մեկը գնում եք ճանապարհ փակելու։ Հրապարակը կիսալիքներ այդ ժամանակ, մի քանի հազար մարդ կար։
Առնվազն 10,000-ից ոչ պակաս։ Առավոտյան, երբ որ մենք գնացինք ճանապարհ փակելու, ինչքան մարդ կար։ Դուք էլ լուսաբանում էիք Թումանյան փողոցում։ 40 հանրապետական։ Եվ Աղվան Վարդանյանը։ Մի 5-10 օքի։ Առնվազն ջահերով երթը ցույց տվեց, որ քաղաքական ուժերը, եթե ուզում են, կարողանում են փողոցները լցնել։ Հրանտ ջան, մի վարքյան։ Պրագոլկը մի բանա, գործողությունը մի բանա։ Երեկոյան պրագոլկին, ես պրագոլկա եմ ասում, էլի, այն որ գոռում են Զարթնի Լաո կամ Նիկոլ Հերացի, բայց պրագոլկին կարա 100,000 մարդ էլ դուրս գա։ Բայց երբ որ պետք է գործողություն անես, ճանապարհ փակես, ակցիա անես, նստացույց անես, անհնազանդության գործողություն անես, մեկ է տեր վերջում էլ բերմային, պետք է տեմ ես այդ 10,000-ից մնաց 500 հոգի։ Բայց իմ ասածը սա է, մենք փողոցները պրագուլկի գնալու երեկոյան խնդիր չենք ունեցել, մարդիկ երեկոյան շատ են եղել, բայց մենք ինչի՞ մեր շարժումները, և ՀՊՇ-ն, և դիմադրության շարժումը, և հետագայում ես կոմիտեի շարժումը, ինչի՞ չի հաջողվել։ Որովհետև մեզ չի հաջողվել համոզվել քաղաքացիներին, որ իրենք ակտիվ յուրաքանչյուրը ներգրավված լինեն այդ պայքարի մեջ, ոնց որ եղել են 18 թվականին։ Գուցե նաև պատճառն այն է, որ պատճառը առաջնորդ չկա, պարոն Շարմազանը։ Ո՞նց չի եղել առաջնորդը։ Հիմա նաև տարբեր տեխնատուների անուններ է շրջանառվում, թե Սարաֆյան ջան, առաջնորդի խնդրի չէ, թարգի։ Առաջնորդը ո՞նց չկա։ Բագրատի փաստորեն դե առաջնորդում, ի՞նչ ի՞նչ ված առաջնորդա։ Կամ Դանելյանը մեր գառնիկ, մինչև այդ Ռոբերտ Քոչյանն էր առաջնորդում, մինչև այդ օրինակ ի՞նչ ված առաջնորդ։ Մինչև այդ հանրապետականները գիտեն այնտեղ Սերգեյ Սարգսյանը, ասիկա ի՞նչ Նիկոլիս ված է, ասում են առաջնորդ չկա։ Մեր օպերատորը Նիկոլիս 20 գլուխ լավ առաջնորդ է, ազնիվ, պարկեշ, նորմալ մարդ, հայրենասեր։ Առաջնորդ չկա, ո՞րն է, ինչի՞ օրինակ Սերժի Մերժը մեն առաջնորդ կա։ Նիկոլն ասում էր ես եմ ելնելու, չէ։ Նիկոլ առաջ անգամ ասել է, ես կլինեմ վարչապետ կամ Հայաստանն է վարչապետ, չի ունենալու, արդեն Սերգեյ Սարգսյանի հրաժարականից հետո։ Որովհետև ինստրուկտորները տենց էին ասել, առաջնորդը Արցախն է, առաջնորդը Տավուշն է, առաջնորդը Ոսկեպարն է, առաջնորդը Արարատ լեռն է, այդ պտի գաղափարը պտի էլի առաջնորդ։ Հերիք այդ կուրքերի պաշտամունքով նայեք, առաջնորդ, ես առաջնորդի պետք ինձ հայնիկ է պետք։ Հետո պտիլի առաջը, որ անտես մարդ չկա, որ անվերապահ ինչ ասի, ես ընդունեմ։ Իսկ կարևոր ասելիքն է։ Ամեն դեպքում համաձայն եմ։ Հիմա կարո՞ղ եք դուք ինձ բան ասեք, ես գամ ասեմ իմ առաջնորդը դու ես, ոչ թե շարժմա։ Կարևոր է, չէ՞ ինչ ասում։ Այդ կուրքերի պաշտամունքից դուս եկեք, մենք քրիստոնյա ազգ ենք։ Հերիք այդ կրապաշտությունն է մեր տունը քանդել։ Պարոն Շարմազանը, նույնիսկ ընտանիքում հայրը չպետք է կրապաշտի։ Իրավական առումով, հա, փողոց փակելով Նիկոլ Փաշինյանի չի հեռացվելու, եթե անվստահություն պիտի հայտնվի, պետք է նաև լինի այլ ընտրանքային վարչապետի տեխնացում։ Լսի, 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 բոլորս էլ գիտեն, չէ ով այս երկրում, ես չէ, որ լուսնից պետք է ինչ-որ մեկը գա դառնա վարչապետ։ Բայց շատերի հույսը կարճ հիշողությունն է քաղաքացի։ Չէ, չէ, բոլորս էլ բոլորին ճանաչում են, չէ, կարա խոսքի միա Ջոնսոն բերեն լուսնից, ասես դու ես, ոչ, որպեսի դա լինի, պետք է լինի ընդվզը։ Բայց ես այլ բան եմ ուզում ասեմ, այդ ընդվզն էլ պետք է բովանդակությամբ լցված լինի։ Մեր հիմնական խնդիրը ո՞րն է, մենք չենք կարացել մինչև հիմա, ես էլ մեջը, այլ ընտրանք առաջարկել, ես ասել եմ առաջ այլ ընտրանքը, բայց միգուցե լսելի չի, այդու նաև ընդդիմադրին որոշ ընկերների մոտ, ու շատերի, ես ասել եմ, ասում եմ Նիկոլն է սա գնում, մենք պետք է ասենք, նախ աշխարհակաղակական ուղղությամբ մենք որտեղ ենք, այդ և էլ չի աշխատում։ Միստի խմբի համանախագահ դա էլ չի աշխատում, չկա։ Արևմուտքը Ռուսաստանը, այսօր 17 թիվը չի, կոնֆրոնտացիայի մեջ են, ուղիղ պատերազմի մեջ են։ Միացյալ Նահանգները 62 միլիարդ դոլար փող է տալու Ուկրաինային Ռուսաստանի դեմ պատերազմելու։ Սա որևէ անգամ։ Մեկը մյուսին անվանում են չարի կայսրություն։ Դու պետք է կողմնորոշվես, որ ճամբարում ես։ Իսկ եթե չես կողմնորոշվում, տեղի ունենում են, ինչ-որ մեզ հետ տեղի ունենում։ Բոլորը իրենց կրքերը բավարարում են Հայաստանի հաշվին։ Ես ասել եմ, որ Հայաստան ունի երկու բնական դաշնակից, Ռուսաստան, Իրան։ Պետք է սրա մասին հայտարարի։ Եթե ես լինեի վարչապետի թեկնածու կամ ես լինեի քաղաքական ուժի ինդիվության ղեկավար կամ բան, սա այս առաջարկը պետք է արվի։ Պետք է ասվի, ախպեր, մենք ունենք, ես չեմ ասում Միացյալ Նահանգների Ֆրանսիայի բանի հետ թշնամանանք, ոչ, բայց այդ կենացներից պետք է վերանանք։ Սա մեկ, երկրորդը ո՞րն է մեր սպառնալիքը։ Թուրքիան եւ Ադրբեջանը հստակ պետք է ասվի։ Մենք 109 տարելիցն ա եղել ցեղասպանության։
Քանի օգուց եք լսել, որ Արցախում էլ ացեղասպանություն եղել։ 107 տարիցը պետք է նշանավորվի ոչ այնքան միլիոնի կես հայերի ցեղասպանությամբ, այլ Արցախի հայաթափմամբ, Արցախյան ցեղասպանությամբ։ Ես եմ քեզ հարցած ու իստվել, մեկ էլ 2-3 հոգի եմ տեսել Օդրյանից խոսելա։ Մեր 107-ի մեր ջահերով երթի այդ պայքարի նպատակը դա պետք է որ Արցախը են կորցրել, Արցախը ցեղասպանված է, Արցախի խնդիրը պետք է բարձրացնենք։ Ոնց արմասան։ Եվ այդ իմաստով երրորդը, հերթով ասեմ, եկեղեցի բացառիկ դեր ու տրադիցիոն արժեքների պաշտպանություն, եւ երրորդ քաղաքական ընդդիմության մոտ ծերի ամբիցիա։ Այսինքն առաջնահերթությունը պետք է լինի ոչ թե իշխանության գալը, այլ իշխանափոխությունը։ Եթե 20 հոգին էլ ասի, մենք ենք ուզում իշխանության գալ, չի ստացվել իշխանափոխություն։ Պետք է չարիքը ազատես, երբ որ մամնիդ վրա ալնում է մի հատ թարախ, այդ թարախը հանում է նորեն բուժում նարում, չէ՞, բայց առաջին բուժումը պետք է այդ թարախը հանելը։ Հիմա այս իշխանությունը երևում է, որ ինքը ապազգային իշխանություն է։ Բայց հանրությունն էլ պարզ ասում աղբեր ջան, լավ, սա տալիս է, դու ինչ ալ ենք ես առաջարկում, ո՞նց ես անում։ Սա ասում է, ոսկե պարը տալիս են, կենի տալիս են, կենի տալիս են, դու ինչ ես առաջարկում։ Առաջարկ պտի տաս, առաջարկ։ Ես ասում եմ, քաղաքացիների վախն է, որ հանկարծ այսպես ասած իշխանափոխություն չլինի, ռևանշ, պատերազմ, պայքար, սա է, սրա վրա է խաղում Նիկոլ Փաշինյանը։ Գիտեք, ուրեմն մենք ուտի մտածում ոչ թե քաղաքացիներին բավարարելու, կներես, ես երբեք պոպուլյար բաներ չեմ ասել հայերենի շահի մասին։ Բայց ու՞մ եք համ հայերենի ունենալ, համ ռևանշ չլինի։ Իսկ հայերենը պարզ պաշտպանելու ուլում է։ Բայց համոզում եք չպայքարեք, ուզում եք հայերենի ունենալ, առանց ինքնապաշտպանության պետություն լինում, հա, այդ 30 տարի ո՞նց է պահվել, կրվով։ Ասա բախի խաղաղություն չեղի, բախի հարցը չեք լուծել, այդ ձեր նման օրը 20 անգամ այդ հարցը կլուծենք, էլի։ Մեր նպատակը ո՞րն է եղել, սաղտանք, թուրքերին բավարարենք, հարցը լուծենք, ինձ ամեն գնով խաղաղություն պետք չի։ Ասել եմ, ամեն գնով խաղաղության տարբերակ կա, գնացեք կեսը թուրքերի միացեք, կեսը ադրբեջանցիքին, կեսը նրանց բավարարեք, կեսը նրանց, էլի, խոսքը ԿՊ-ին ա վերաբերում, բոլոր նրանց, ովքեր որ ազգային օրակարգ թելադրողներին այլ որակումներ են տալիս։ Մեծ արժանապատիվ խաղաղություն ա պետք, որ եղել ա 30 տարի, կամ որ ասեմ, թե հարց է լուծեք, այդ որ հարց տա մինչև վերջ լուծած, աշխարհը միացեք, արաբա-իսրայելական կոնֆլիկտը մինչև հիմա լուծված ա, Կոսովոյի հարցը ստերբերի համար լուծված ա, Կիպրական խնդրը, որ 74 տվից է գալի լուծված, հա, բայց Կիպրոսի որևէ իշխանություն չի ճանաչում Թուրքիայի գերիշխանությունը, Սերբիայի ղեկավարը չի ճանաչում Կոսովոն, ինչի՞ պետք է ես գնամ որպես Հայաստան, ասինքն գնամ Թուրքիայի ու Ադրբեջանի բոլոր պայմանները կատարեմ, ինչու՞, ո՞րն է խնդիրը։ Պարոն Շարմազյան, ինչպես հասկանալ ԱՄՆ պետդեպի զեկույցը, որովհետև այսքան ամիսներ շարունակ, հա, բարձրաձայնվում էր քաղբանտարկյալների մասին, խոշտանգումների եւ այլն լռում էին, եւ հիմա հայտնվում է զեկույց, եւ ըստ էության ԱՄՆ պետ դեպարտամենտը սկսել է այս իշխանությանը նաեւ ինչ որ կսմիթներ անել։ Տեսեք, ակնհայտ է, չէ՞, որ Նիկոլ Փաշինյանը մայիսի 8-ի Մոսկվայ է գնալու։ Դե ինչեւ էս պահը, այո, իմ համար ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը մայիսի 8-ին լինելու է Մոսկվայում։ Ակնհայտ է, չէ՞, որ Նիկոլ Փաշինյանը խոստումի է տվել եւ Մոսկվայում եւ Վաշինգտոնում։ Իմ համար ակնհայտ է։ Ակնհայտ է, չէ՞, որ Վաշինգտոնը, եթե Նիկոլ Փաշինյանը գնա Մոսկվա, ունի մտահոգություններ, որ կարող է Մոսկվայում ինքը հետ կանգնի իր պայմանավորվածություններից, որը տվել է արևմուտքի։ Հետևաբար այս Freedom House-ի PDP-ի հայտարարությունները նրա համար չեն, որ հորը ամերիկացիք հենց նոր տեսան, այս 6 տարի Նիկոլ Փաշինյանն ու իշխանությունը բռնաբարում է ժողովրդավարությունը, Freedom House-ի ու PDP-ի կոշիկին չէր, հիմա նոր Մոսկվա գնալուց առաջ կոշիկին, հա, բաշխության ամենը մի տարի այսա նստածած պտուն չկա, բայց դատարանները Նիկոլ Փաշինյանը շրջապակում PDP-ը զենչեր անում, բամեզ ապորինի կարանավորում էին, զենչ էին հանում,
Ասֆալտին էին փռում, զեն չէին անում, պատգամավոր էին, ինչու՞ կարծիք ունացան այս բանից, գազելից են յաշիկն են, գազելն են կոխում, են գազելը, դիմադրության շարժման ժամանակ, կառավարության բանի մոտ տվին ջարդեցին բոլորիս, հունիսի 3-ին 22 թվականին, ուշքի առեցին, մեր ընկերներից մեկը նույնիսկ գլխի վիրահատություն արավ, կյանքը մի քիչ սելյուտ բանա հիմա, պլաստմասա դրած գլխին հիմա, բա դրա մասին ինչի՞ չեն խոսում։ Իսկ ռեպորտաժ չեն տվել դրա մասին։ Այն չեմ ասում հարյուրավոր ձերբակալվածների, կալանավորվածների, խոշտանգվածների, քաղաքական կալանավորների, հերոսների, ծնողների դեմ այդ գազանությունները եռաբլուրում, այդ Ամերիկայի պետդեպն ու Freedom House-ը բաժային տեսնում։ Այսինքն հիմա նպատակը ո՞րն է, անհետական հետաշխումը։ Այո, ես մեկ անգամ չէ որ ասել եմ, որ Նիկոլ Փաշինյանը իր գործը արել է։ Նիկոլ Փաշինյանը քանդող է, ինքը սարկող չի, ինքը քանդել է երրորդ հանրապետությունը, եւ արևմուտքը Նիկոլ Փաշինյանի կարող է շատ հանգիստ ասել, մավրն արեց իր գործը, մավրը կարող է հեռանալ, նա քանդող է այդ տեսակով, եւ քանդող Նիկոլի փոխարեն կբերեն արևմտանատուական պետություն սարկող ինչ որ իրաց մեկին, ում կուզեք, հիմա ի՞նչ գիտեմ, օրինակ աղքին, կամ այդ տիպի նկան էլի սորոսական, ինչ որ ավելի իրանց համար ավելի ընդունելի, կամ ազգային ժողովի նախագահային, փոխնախագահային։ Նիկոլ Փաշինյան ինքը տարերայնորեն գործի չէ, ինքը ֆունդամենտալ չի, ինքը համակարգված չի։ Հիմա դիսոնանս է ստացվում, ստացվում է, որ պետք է ավելավ Նիկոլ Փաշինյանը մնա, քան հերթական հեղաշրջումը եւ Նիկոլ երկուսը գա Փաշինյանը։ Ավելավ Նիկոլ Փաշինյանը գնա, բայց տեղը գան ազգային ուժեր։ Բայց եթե որ ասենք Նիկոլից վատը կարողա չկա, Նիկոլը շատ ված նա որպես կառավարիչ։ Բայց Նիկոլից ված էլ կարա լինի։ Դրա համար պետք է Նիկոլից ազատվել, ու Նիկոլի փոխարինել ազգային իշխանությամբ։ Բայց հիմա թացը չորից խառնվել է, օրինակ ԱԺԲ-ն է այսօր դուրս եկել պայքարում ու ըստ էության ստացվում է որ ԱԺԲ-ն ո՞նն է, որ 18-ը, որ 16 թվականին բան էին, դրանց մեծ մասը ՊՊՑ գունդն էին գրավել։ Եվ հիմա Նիկոլ Փաշինյանն են մերժում։ Եվ 18 թվականին մեզ են մերժում եւ ողջունում են Նիկոլ Փաշինյանի հեղափոխությունը։ Հա, երբ որ 44 օրյա պատերազմից հետո որևէ կոնկրետ բան չէին ասում, իրաց խնդիրը մեկն է, իրաց խնդիրը Հայաստանը հեռացնել Ռուսաստանից։ Իմ համար բոլոր նրանք, ովքեր որ Նիկոլին մերժում են, իմ դաշնակիցը չէ։ Ամեն մեկ ինք իր նպատակ ունի Նիկոլին մերժելու։ Հրահանգավորված մերժումը ինձ պետք չի, իմ պայքարը Նիկոլի դեմ չի, որպես կերպար, իմ պայքարը Նիկոլիզմի դեմ է, որպես երևույթ։ Իսկ այդ Նիկոլիզմը մեր գլոբալ նաև ԱԺԲ-ն է մտնում իմ համար։ Այսինքն մեր երկրի շահը որտեղ է, որ Նիկոլ Փաշինյանը այդուհանդերձ մայիսի 8-ին որպես երկրի ղեկավար հասնի Մոսկվա։ Մեր երկրի շահը աշխարհաքաղաքական առումով Երևան, Մոսկվա, Թեհրան եռանկյունի մեջ է, բնականաբար նաև դաշնաշրջանի դուր արդեն Չինաստանի հետ համագործակցությունն էլ չեմ բացառում, նաև Հնդկաստանի, աշխարհը փոխվում է, Հրանտ ջան։ Պոզդամյան աշխարհակարգը ջարդվել է, չկա, փշրվել է, եւ փոխարենը նոր աշխարհակարգ դեռևս չի ձևավորվել։ Մենք տեսնում ենք, որ նույնիսկ Միացյալ Ազգերի կազմակերպությունը կամ նրա անվտանգության խորհուրդը չի կատարում այն ֆունկցիան, որ կատարում էր օրինակ տասնամյակներ շարունակ։ Հիմա նոր կազմակերպություններ են առաջանում, մենք ընդունենք թե չընդունենք, աշխարհը փոխվել է, բրիքսը առաջացել, շոսը առաջացել, տարբեր բան։ Մենք եւ ուկրաինական ճգնաժամից հետո, ուկրաինական պատերազմից հետո, մինչեւ ուկրաինական պատերազմը ավարտը ամենավտանգավորն է լինելու մեզ համար, ամենավտանգավորը։ Իդեպ Մատվեին ազգային ժողովից պահանջել էր բացատրություններ, ինչ է նշանակում Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը։ Ես երբորդիկի Մատվի Վալենտինեի վարեմն այդ բանն արեց, այդ հայտարարությունն արեց, որ պահանջում Արեն Սիմոնյանից այդ հետքումը կամ գնահատական բացատրությունը, ես հիշեցի ժողովրդական միասասված, որ օծը տակածնողին է գծում։ 21 թվականի ամռանը հիշում եմ, որ ընտրություններից հետո Արեն Սիմոնյանը հանդիպում էր Մատվիենկոյի հետ Ռուսաստանում, եւ տիկին Մատվիենկոն ասում էր, եթե բառացի չհիշեմ, բայց հիմա կարելի է, ինք իրանք աղոթում էին կամ իրանք սենց փայփայում էին, որ ԿՊ-ն հաղթի։ Չէ, այնտեղ ավելի բարձր գործիչներ կային, ռանգի ասում են նույնի պրիդացել։ 44 բանի դիմադրության շարժման ժամանակ մեր բարեկամները Ռուսաստանից գալիս եւ իրենց սատարումներին հայտնում էին նույն Ալեքսի Մունյանի եւ Նիկոլ Փաշինյանին։
Վիչիսլավ Վիկտորովիչ Վալուտինը հապկի խորհրդանական վեհաժողովինից հանկարծ որոշեցին Երևանում արտագնանիս տանել եւ պաչոտնի կառավարելով Չէ, այն օրը Զատուլինը չէր ասում։ Սրանք Իզմեր չունեն։ Զատուլինին ինչ էր ասում, ասում էր բանա, երբ որ եկա Հայաստան, Ալեն Սիմոնյանն ասում էր, արի միասին հրապարակով քայլենք, էլի։ Ասում ասի ինչու, ասում ասես դե բանա, դու բան ես։ Պրեստիժդ բարձր Հայաստանում, որ մեր վրա էլ բարը լինի։ Նույն Ալեն Սիմոնյանը ընդամենը տարի ու կես առաջ հայտարարում էր, որ իրանց իշխանությունը պրոռուսական է։ Հասկանում եմ, ես չեմ ասում քաղաքականության մեջ դեռ չեմ ուզում ասեմ իրանց հաստումա բամա, բայց դիկի Մաթվենկոն եւ Ռուսաստանի իշխանությունը պետք է առաջին իրենք իրենց մեղադրեն։ Իրենք իրենց մեղադրեն, որովհետեւ իրենք աշխարհի դիֆերամները ծնում են այս իշխանություններին։ Գուցե պատճառներ, որ համապատասխան ազդակներ չստացան ընդդիմությունից։ Ինչ ազդակ պետք է ստանային։ Ո՞վ ասում ինչ չստացան։ Ինչ ազդակ պետք է ստանային համապատասխան ընդդիմությունից։ Եկա մի ընդդիմադիր գործի չէ ես եմ։ Մենք էլ ինչ պետք է անենք։ Կարող է հենենք ասենք անկախությունը ոտների տակ մատաղանենք։ Մեր համար անկախությունը դա բացարձակ արժեք է։ Բայց հայ-ռուսական դաշնակցության հարաբերությունը, եթե ես ինքուսակության փոխարեն ասեմ, Սերժ Սարգսյանը քանի անգամ դու էլ լուսաբանել ես ասել, որ Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանից ավելի լավ դաշնակից չի ունեցել եւ չի ունենալու։ Ասելա թե չէ այն ջան։ Ասելա, ճիշտ է, 3 անգամ։ Ես գնացել եմ Սախալին, Եզինե Ռուսիայի համաժողովին մասնակցել եմ։ Սերժ Սարգսյանի կուսակցությունն է, չէ՞ եղել։ Անդեղ ասել եմ, որ Ռուսիա является безальтернативным союзником для Армении, для Республиканской партии Армении. Безальтернативным. Естественным союзником. Այդ խո մենակ էտի միտքը չի։ Կամ ես խոյեմ կնոջ ու իմ երեխեքի անունից չէի դա ասում։ Ես այն կուսակցությունը անունից էի ասում։ Փետրվարին նույնիսկ Արցախի հայաթափումից հետո էլի եղել եմ Մոսկվայում։ Անդեմ Գաղութացման համաժողովին ներկայացել եմ Հանրապետական կուսակցությունը 65 երկրի պատվիրակների մոտ էլի խոսել եմ։ Նշել եմ հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների անհրաժեշտության մասին։ Էլ ի՞նչ պետք է ասենք, որ չեն տեսել։ Ես կարող եմ մի բան ասել, որ ի՞նչ ասեմ։ Ցավում եմ, որ մեր ռուս բարեկամները ժամանակին ճիշտ հաշվարկներ չկատարեցին։ Միգուցե իրանց համար ավելի նախընտրելի էր ոչ թե գործընկերը վստահելի կամ ինքնիշխան, բայց վստահելի ընկերը գաղափարակից։ Միգուցե ավելի իրանց համար վստահելի էր կամ ձեռնտու էր Նոքիարը, բայց եթե քաղաքական ուժը կամ քաղաքական գործիչը այսօր քո Նոքիարն է, վաղ եթե ինքը Նոքիար է, ի՞նչ կա, այսօր ռուսի Նոքիարն է, վաղը թուրքի Նոքիարն է, մյուս օրը ամերիկացու Նոքիարն է։ Բայց փաստորեն այսօր Վաշինգտոնը եւ Մոսկվան ըստեյության երկուսին էլ ինչքան էլ Փաշինյանը այո է ասում, բայց երկուսին էլ պետք չէ ինքը։ Հետևաբար Երևանում պայքարը ազգային եւ հերթական այդ արևմտյան սցենարով հեղաշրջման միջև է Նիկոլ Փաշինյանը չկա։ Հրան ջան, վստահ չեմ, որ Վաշինգտոնին ու Մոսկվային ամբողջությամբ պետք չի։ Վաշինգտոնը եւ Մոսկվան իրանք աշխարհակաղակական լուրջ կենտրոններ են եւ իրանք մի սցենարով չեն աշխատում, էլի չէ՞։ Ինչպես Բրիտանիան, ինչպես նույն Թուրքիան, ինչպես Իրանը, իրանք մի 5-6-10 սցենար կունենան, էլի։ Նայած ես հիմա չեմ ուզում տեսական բաներ ասեմ, մենք ինֆորմացիայի պակաս ունենք, բայց ակնհայտ է, որ ընդեղել կա դժգոհություն, իսկ Ռուսաստանում շատ ավելի մեծ դժգոհություն կա Նիկոլից, սա ակնհայտ է, բայց ես չեմ բացառում, որ եթե Ռուսաստանում տեսնեն, որ Նիկոլ Փաշինյանին կարող է փոխարինեն, օրինակ Կարմեն Գրիգորյանով, Ռուսաստանը անկնից ուղարկա կամ պաշտպանի Նիկոլ Փաշինյանին։ Ոստի չեմ էլ բացառում, որ դա լինի արևմտյան խաղ կամ թուրք արևմտյան խաղ։ Ինչ իմանամ, ես հիմա չեմ ուզում սենց տեսական բաների մեջ ընկնեմ, ինձ համար անձերը չեն կարևոր, ինձ համար կարևոր է իմ երկրի ուրա գնում։ Մենք Արցախ ենք կորցրել ու հավասարապես այն որ գլխավոր մեղավորը հանցագործի իմ համար Նիկոլ Փաշինյանի ռեժիմն է, սա ակնհայտ է։ Բայց հավասարապես 3 համանախագահ երկրներ մեղավոր են։ Հավասարապես
Իհարկե 99.9%-ը մեղավորա Նիկոլ Փաշինյանը։ Ամեն դեպքում տպավորությունն է, որ Փաշինյանը ընդհանրապես թքած ունի, թե ով ինչ է մտածում, որովհետև ԱՄՆ-ը ՊԴՊ-ի զեկույցից հետո թվում էր, որ այսօր գոնե պիտի Մամիկոն Ասլանյանը կալանքից ազատվեր, բայց պարզվեց, որ դա տանի որոշմամբ նրա կալանքը երկարացվել է այսօր հենց պարոն Շարմասանով։ Ինչպես սա հասկանալ։ Միշտ նայ որ ինքը մեզ ասել են, մենք իրավիճակին չենք տիրապետում։ Հիմա ԿՊ-ն ու Նիկոլը իրավիճակին չեն տիրապետում։ Լուրջ եմ ասում։ Ու ես վախենամ, որ Հայաստանում մեծ ժողովրդական ընդվզում պայթյուն լինի, ժողովրդական, քաղաքական, ու ես վախենամ, որ Հայաստանը վերածվի քաոսի։ Իմ համար ավելի լավ ալնի վատ իշխանություն, քան առհասարակ անիշխանություն։ Ես պետական մտածող մարդ եմ։ Ուզում ես Նիկոլ Փաշինյանից իր քաղաքական քայլերը համարում եմ թշնամական Հայաստանի հանդեպ։ Ամբողջ իրաց թիմը ես համարում եմ փորձագետ մեր ժողովրդի համար։ Սրանք հողատու կապիտուլյանտ իշխանուհի հողատու, կպատմության մեջ մնալու է Նիկոլ հողատու, ԿՊ-ն հողատու ԿՊ, էտա։ Որտեւ այդ մարդիկ բացի հողից հող տալուց ուրիշ բան չեն տվել։ Հիմա էլ ռեկլամեն անում, որ հող տալը լավ բան է։ Մեզ գալիս ապացուցում են, որ երբ որ հողը է շատ է, էդի վատ է։ Որտեւ մեկը գասի, որ 10 սենյականոց կվարձիր, ապա պես էդի լավ վատ ապե։ Մի սենյականոցը 10 սենյականոցից լավ է, կամ որ 10 երեխա ունես դա վատ է, այն իննի մորթեն մի հատ երեխա պահի, էդի լավ է։ Աբսուրդ է, չէ՞։ Ասում է դիմացը խրամատների փոխարեն այգիներ կունենակ։ Այսպեսի մեր խնդիրները, մեր օրակարգը մենք պետք է ձևավորենք։ Հայաստանը մեր հայրենիքն է։ Մեր, ես միշտ զարմանում եմ, էլի 4500 տարվա ազգ ենք, առնվազն հայ գնահատից հետ սկսած մեր բուն թվականով, էլի եկեղեցական բուն հայոց թվականով, 2452 թվականից սկսած մեր թվակությունից առաջ։ Լավ, 4500 տարվա ազգ է, լավ իրավունք ունի այսքան միամիտ, այսքան զգացմունքային, այսքան չհաշվարկված, այսքան նաև լինի։ Դրա համար 600 տարի պետականություն չի ունեցել։ Հա, մենք գնում ենք մի բան հենց էլ նումա, մե ես միշտ ասեմ, իսկ թվում է մենք Ադամի իսկական զավակներն ենք։ Ադամն էլ է, չէ՞։ Հենց Տեր Աստված ասես, Աշան տղա, ինչ է պտուղը կերար։ Ես քեզ ասել էի, չէ՞, որ չուտես, ասա Աստված ջան, ես ինչ անեմ, Աշան տղա, աղջիկ Եվան արավ։ Հիմա մենք, որպես ասած, մենակ Նիկոլը, չէ՞, դու զգացել ես, ում ինչ ասես, ասա ես չեմ մեղավոր, նա է մեղավոր։ Նիկոլի համար ռուսը մեղավոր է, այս ամերիկացի մեղավոր կդառնա, նախկիններն են մեղավոր, եկեղեցին է մեղավոր, բոլորը մեղավոր են բացի Իրանից։ Հիմա նույնը մենք, ապեր ռուսը մեզ չոքնեց, այնի ամերիկացին չոքնեց, Հնդկաստանի զենքը ուշ ասավ, Իրանը ճամփեն փագեց, բդուկ Իրանի ու ռուսի հայրենիքն է, թե մեր հայրենիքն է։ Բա դու գնաք ճանաչեք Արցախն Ադրբեջանի կազմում։ Դուք, խոսքը Նիկոլի մասին է, դիտորդ լինեք, երբ որ քո եղբայրներին հայերին սպանում են, ու կաննեք ասել դա Ռուսաստանի պատասխանատվության գոտին է Ղարաբաղը, դուք օրինակ պատկերացնում ենք, որ Կոսովոյում ալբանացիներին սպանեն, ալբանացի կասեն, Ալբանիա ասում են կապ չունենք, կամ օրինակ Դոնեցկում, Դոնբասում, Լուգանսկում ռուսներին սպանեին, Պուտինն ասել դե դա իմ գործը չի, չանդապ թե ռուսներին չեն սպանում, ախպեր ջան, բանա, թող մակը զբաղվի այդ հարցով։ Մինչև այսօր Փաշինյանի քաղտեխնոլոգներն ասում են, տեսակ ռուսները փախան Արցախից, ամբողջ զորախումբը դուրս եկավ։ Ասինքն որ ռուսները փախան, իրանք ուրախաց, հա՞։ Բա դուք էլ ասում եք սկանդինավները պետք է գան, բա ո՞ր են այդ ձեր սպասած սկանդինավները։ Ո՞ր են բա։ Իսկ որ ռուսները փախան, Արցախը հայկական մնաց, հա՞։ Իսկ ձեր նպատակը Ռուսիստեից գնալն էր, թե Հայաստանի Արցախի հայկականությունն էր։ Հիմա էլ ինչ, ռուսներն այնտեղ չկա, հայ չկա, հիմա այլ ուզում եք ռազմաբազա չէ, ռազմաբազան գնա, սաղ թուրքերը լինեն Հայաստանում։ Հա, էդ եք ուզում։ Մենք շատ վատ վիճակում ենք։ Հայան ջան, շատ վատ վիճակում ենք։ Աշխարհաքաղաքական առումով էլ շատ վատ վիճակում։ Չուք չես լինում, էս Տաուշի բանով կոնսենսուս կա։ Ամբողջ արևմուտքը ՊԴՊ-ը հենա երկու անգամ սատարեց։ Բլինկեն առաջորդես ասեց, որ այդ ողջունում ասահմանազատ ասահմանագրման աշխատանքները, տեսա ոնց, հետո ՆԱՏՕ-ն ասեց, ԵՄ-ն ասեց, այդ դուկլար ամենազուսպը կարծես Ռուսաստանը իրան։ Հենց տեսավ
սրանց ուղղը լավ չի մտել։ ՊԴՊ-ը երեք առավոտյան էլ մի հատ ասեց։ Այդ արևմտյան հարթակն է քանդել մեր տունը։ Հրան ջան, արևմտյան հարթակը այս ամեն ինչը տեղի չէր ունենա, եթե Նիկոլ Փաշինյանը հավատարի մնար նոյեմբերի 9-ին եւ 2022 թվականի ապրիլին չթռներ Շար Միշելի պատրաստած ծուղակը։ Իդեպ հիմա էլ ասում են այդ նոյեմբերի պայմանագրով է ոսկեպարը հանձնվում, նման կետ կար այնտեղ։ Բա Նիկոլ Փաշինյանն ասում է նոյեմբերի 9-ի պայմանագրով ես եմ անել, դες բան չկա։ Ասում է ձեռները ես կգտեմ, դες բան չի լինի։ Այդ որտեղ է դες բան կա։ Նիկոլ Փաշինյանը նոյեմբերին ինքն է խախտել, Լաչինը տալով, Ղարաբաղից հրաժարվելով, Գորիսկի ճանապարհը տալով, Ղուբատուից մինչև Սյունիք զորք բերելով, իրաց հետ ի՞նչ ենք բանավիճում, ի՞նչը։ Ես ուզում եմ ասեմ, որ այն ինչ որ տեղի ունենում մեզ հետ, դա Նիկոլ Փաշինյանի Արևմուտքի և Թուրքիայի գիրկը ներելու արդյունք է։ Իսկ այսօր մենք շատ վատ վիճակում ենք, դուք չեք տեսնում ռուս-ադրբեջանական հարաբերությունը, բանը, այս սիրավեպը ջեր, սա էլ է, պրոբլեմատիկ է, շատ բարդ վիճակում ենք։ Դե ի տարբերություն մեր երկրի ղեկավարի, Ադրբեջանի նախագահը Ռուսաստանին ասում է, այս տարածաշրջանում դուք եք լինելու ամենաազդեցիկ մեր երկրի ղեկավարի, Թուրքիայի ղեկավար Էրդողանը Թուրքիայի շահերն է պաշտպանում, Ադրբեջանի ղեկավար Ալիևը Ադրբեջանի շահերն է պաշտպանում, իսկ Հայաստանի ղեկավար Նիկոլ Փաշինյանը բացի Հայաստանից բոլորի շահերն է պաշտպանում։ Դա մայլ է ունենք ընկել։ Իմ ասածը մի ժամ այս է, որ մենք պետք է մեր շահերը պաշտպանենք։ Ունենք Տերյապկի հետ, ունենք Ռուսկին հետ, ոնց ասեմ, որ իրանից ոչ մի բանի հետ դուք ուզես ընկերություն անես։ Նույնիսկ որ հարսանիք ես անում, բարեկամը բան չի ասում, խոսքի չի ասում, նա այդ բարձր տարիներն են դեպ ասում, մի հատ բարեկամը հակած կապած նորմալ պարկեշտ մանկավարժ ուսյալ նորմալ մարդ հալը բերում են դնում են, չէ՞, աղջիկ ուզելու որ գնում եք, ում եք տանում, նարկամա բարեկամին, փնտի մնտի, թե կուլտուրական ակուրատի հագցված ուսյալ, որ խոսք ասելիք ունի, պահվածք ունի, հիմա ռուսն էլ ամերիկացին սաղելուց մեն նորմալ դաշտակից հետ շփվեն, այ ախպեր ջան, ոչ թե ֆուտբոլի գնդակ էլ, որ ես կոմից տշեն են կոմից, են կոմից տշեն են կոմ, իրանք էլ ավելի լավ հիմնավորեն, որ բանա, ոսկեպարը կիրանցը Հայաստան չի։ Բայց մենք պետք է մեր խնդիրները լուծենք, մենք։ Ստացվում է, որ մենք սպասում ենք, որ մարզերը արթնանան, ինչ-որ գործողություններ անեն, հիմա մենք տեսնում ենք իրանցիների տավուշցիների, հա, պայքարը, նրանք ճանապարհներ են փակում, բայց Երևանը չգիտի ինչ պետք է անի։ Այսպես է, թե այսպես չի, պան Շահնազարը։ Քեզ ինչ ա տվում, Վազգեն Սարգսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչյանը, Սերժ Սարգսյանը, Վազգեն Մանուկյանը, Բաբկեն Արաքսյանը, Վիկտոր Համբարձումյանը, Սիլվա Կապուտիկյանը, Վազգեն Արաչի Վեհապարը, այսինքն 88 Իգոր Մուրադյանը, 88-ի շարժման լիդերները, այսինքն ոքի 88 թվականին նոր հասկացան, որ Ղարաբաղը մերն է։ Չէ, չէ։ Բայց 88-ին են նպաստավոր պայմանները։ Թե 88-ին հիշեցին, որ պետք է Ղարաբաղը Հայաստանի միանա։ Նպաստավոր պայմաններ են պետք։ Այսօր դժբախտաբար ես չեմ տեսնում այդ նպաստավոր պայմանները։ Այսօր կարող եմ վաղը տեսնեմ։ Ես շատ զգուշավոր եմ իմ գնահատականների մեջ։ Աստվածա, ես սխալվեմ։ Բայց ասել եք, որ 2025-ին Նիկոլ Փաշինյանը չի լինելու։ Դե ինձ որ մնար 2018-ին Նիկոլը չերել գա։ Աստված տա, մինչև 2025-ը Նիկոլ Փաշինյանը իշխան։ Ոչ չեմ ասել, թողը իրան երկար տարիներ եկյակ այ մարդ, այ մարդ հա թող երկար սաղել ապրեն, հարցը դա չի։ 24-ին որպես վարչապետ ինքը չլինի, մենք էլ ունենանք նորմալ ազգային պրոֆեսիոնալների կառավարություն, որը կարող է առանց զգացմունքների ու առանց պոպուլիզմի նախ վերականգնել մեր հարաբերությունները Ռուսաստանի և Իրանի հետ, հետո հասկանալ ներ արևմուտքի և ուժային բոլոր կենտրոնների համար և հասցնի, սկսի Հայաստանի բանակի կամ, չգիտեմ էլ, այդ ազգային արժեքների վերազինումը, վերածնունդը, շատ բարդ է, ես 6 տարի առաջ ռոմենք իշխանությունից գնացինք, լրիվ ուրիշ պետությունը, հիմա լրիվ ուրիշ, ինչ կա այդ պետությունը։ Չկա, գոյություն չունի, մեզ այդ հաշվի են նստում։ Հրան ջան, չեմ ուզում կենացնի ասեմ, ես 18 թվա, ես մեր ժամանակ ես գնում էի Թուրքիա, Անտալիայի ֆորումին մասնակցում։
35 երկրի պարլամենտի ղեկավարի ներկայությամբ Ռուսաստան, Չինաստան, բան նախ ինձ նստացնում էին։ Գիտես իմ կողքը։ Այդ ես չէ, այդ իմ պետությունն էր։ Մի կողքը Սիլդիրիմն էր, Թուրքիայի ազգային ժողովի նախագահը։ Մի կողքը, ասենք, ես Վալոդիմիրը, Սիլդիրիմը եկել մեկը Չինաստանի պարլամենտի ղեկավարի այդ նույն շարքում էին նստում։ Մենք հիշում ենք Հայաստանը տեղը։ Կոշտ ելույթները։ Այո, եւ այնտեղ նայելով Թուրքիայի մեջլիսի ղեկավար Սիլդիրիմի աչքերին, ասում էին, որ Թուրքիան, եթե ուզում է տևական կայունություն եւ խաղաղություն տարածաշրջանում, պետք է առերեսնի իր պատմության հետ եւ դատապարտի հայոց ցեղասպանությունը։ Նույն օրը նայելով արդեն էլի Անտալիան, Թուրքիան, նայելով պարոն Ասադովի աչքերին, իսկ Ասադովը դա Ադրբեջանի պարլամենտի ղեկավարն էր։ Ասացի, եթե Ադրբեջանը ցանկանում է խաղաղություն եւ քննի լուծում, պետք է նախ եւ առաջ հավատարի մեր Միսկի խմբի առաջարկած 3 սկզբունքներին ու նախ եւ առաջ Արցախի ժողովրդի ճնշման իրավունքի իրացմանը։ Որով մեկը մեզ չի ֆռացել, ասել, ախ, բայց ի՞նչ ես խոսում։ Ինչ իրացում է ճնշման իրավունքի Արմաթա երկակագրով այդ սաղ բանը Ադրբեջանը։ Նիկոլը պետք է գա, ծնվել, մեծանար, ասել, նոր կար մեր ժողովրդին ֆռացնի, ասել Արմաթայով այդ սաղ իրացնա։ Բայց որ Արմաթայով դա սաղ իրացնա, 5000 երեխու գլուխի տարարկեր արա այդ տղա։ Ինչի 5000 երեխու գլուխ տարարկեր արա։ Բայց Արմաթայով դա մերը չէր դվում Արցախը։ Տղա այդ ինչու էր ուղարկում ուրիշի երկրում ծառայելու։ Դու ուրիշի երկիր։ Արաստամոժան անցելու վերտալյոտով ուր էր գնում իշտում։ Եթե դա ուրիշի երկիր, ուրիշի երկիր Շուշիում ինագուրացիա է գնում էր, ի՞նչ է իր անում։ Այդ ուրիշի երկիր Մայաքաղաք Ստեփանակերտում։ Ինչու էր ասում Արցախը Հայաստանը եւ վերջ։ Ու այսօր եկելա դասախոսություններ ա կարդում, գնահատականներ ա տալի։ Վիրավորական ա դասախոսներին կարտան, որ ասում են Նիկոլ Փաշյանը հանդես եկավ դասախոսությամբ։ Լուրջ եմ ասում, ունեք դասախոս, մի դասախոս եմ ես։ Իմ համար վիրավորական ա։ Որ գրում են Նիկոլ Փաշինյանը, չգիտեմ, երիտասարդների հետ կամ ԿՊ, ես չգիտեմ, աջակիցների հետ հանդես եկավ բանով, դասախոսությամբ, սոցիալ հոգեբանական կամ չգիտեմ ինչ թեմայով։ Ով այդպես էլ դիպլոմը չստացավ։ Սա խնդիր է։ Ես ուզում եմ եզրափակելով խոսքս նշել, որ ինքը շատ տարյան է ստացվել, բայց աստվածնա մենք հարուսի մեջ չհայտնվենք։ Աշխարհը գնում է, տեսեք, ամբողջ աշխարհը գնում է պատերազմի, ամբողջ աշխարհը ամրապնդում է իր տարածքները, այս անաստվածները մեր ամրոցները բացում են։ Բայց երբ որ պատերազմի վտանգ կա, Պարիսներն ամրացնում են, չէ՞։ Չպարզ բան, պատերազմի ժամանակ Պարիսներն ամրացնում են, մեծացնում են։ Նիկոլը պատերազմի ժամանակ Պարիսները քանդում ա մեր, դարպասները բացում ա։ Ու ասում ես, ահա վտանգ ա։ Իդեպ տպավորիչ։ Հիշում ես, որ գնաց բանում Շառլ Միշելի հետ էլ հանդիպեց, ընդեղ ինչ էին ասում, այդ բոլորը ամսի 25 թվականի հոկտեմբերի 6-ը, Հրանտ ջան, հիշում են, ասում են, ընդեղ ճանաչվեց Արցախն Ադրբեջանի կազմը, բայց ընդեղ մի հատ կետ էլ կար։ Ապահովել Արցախ Ղարաբաղի հայերի անվտանգությունը։ Մակրոնն էնդե եւ Միշելը։ Հիմա այդ Մակրոնին ու Միշելին, այդ որ գխների դերազմանը գալի է տարեմուտքին, մի հարց եմ տալի։ Ապահովեցիք։ Փխեք ցի ռուսի ջեբը։ Ես ռուսից հիացած չեմ։ Ռուսաստանը ընդեղ ունի լուրջ մեղավորությունը։ Բայց այդ ձեր Պրագայի բանով, յանուն ինչա, հրճակագրով, նաև Գրանադայում, որ ընդունել եք, որ գրել եք Ղարաբաղի հայերի անվտանգությունը եւ իրավունքները պետք է ապահովեն։ Բա ապահովեք։ Ոնց է Երևան։ Ոնց է Արևմուտքը ապահովեց Ղարաբաղի հայերի անվտանգ ապրել Արցախում։ Այդ ձևին ապահովելու է Տավուշի ժողովրդի անվտանգ ապրելը Տավուշում։ Սա է խնդիրը։ Ես ստեղից էլ եմ ասում, դու ընդվզման կոչ եմ անում, ամեն ինչի ընդվզման կոչ եմ անում, խաղաղ պայքարի կոչ եմ անում, ինքնաբուխ։ Շատերին ասում են քաղաքական ուժերը թող չգան, թող ես չկուսակ, սակամ պայքար չի։ Հելեք ախպեր ջան, գնացեք ամեն մեկը ձեր համար պայքար է, 40 ասում են, դե որ նախկիններն են, գնում ենք պայքարում ենք, ասպեղ են նախկինները գալի։ Չեն գնում, ասում են, բաղուխին չեն առաջնորդում նախկինները։ Ուրեմն կոմ կոմնորոշվեք։ Այդ անդերձ կարող ենք ասել, որ ամբիցիաները հաղթահարված է եւ այսօր հայ առաքելական եկեղեցու շուրջ գոնե քաղաքական ուժերը հիմնական կոնսենսուս ունեն։ Այո, ճաստենք, մենք ունենք մի դժ վտանգ, էլի։ Ես չեմ ասում, որ եկեղեցին էլ մեծ եկեղեցուց ունենակ մեծ սпасելիքներ,
ու ասես բարձրացնենք, հետո աստված չանի։ Նպատակին չհասնելու դեպքում մի անգամից ասենք, այ եկեղեցին էլ հեչ։ Սրա վտանգը կա։ Հատուկ տեխնոլոգիա է սա։ Կան ազնիվ մարդիկ, որոնք եւ Բագրատ Սրբազանին, եւ Արշակ Սրբազանին ելույթը, եւ Աճապարանին, եւ մեր Վեհապար Հայրապետի, եւ մեր եկեղեցականների արդեն վարչապետի տեխնատիկ առաջարկը։ Բայց այդտեղ ես փչած քաղաքական բան եմ տեսնում, հնարք եմ տեսնում։ Հակապի ար, ուրցնեն, սխալ կերտ սպասումներ առաջացնեն, փրկի չի։ Հետո հենց չստացվի, ասեն, տեսար ախպը եկեղեցին էլ ոտին գցեց։ Սա շատ վտանգավոր բան կա։ Եկեղեցու ջեբը չգցեք։ Եկեղեցին նոր չի ասել, եկեղեցին 20 թվականի նոյեմբերի 9-ից հետո, երբ Գարեգին երկրորդ վեհապարը եւ Անտիլիասի կաթողիկոս Արաբ առաջինը հստակ եւ մեր հոգեւոր խորհուրդը բարձրագույն հստակ իր գնահատականն ա տվել, որ Նիկոլ Փաշյանը պետք է հեռանա։ Հստակ նոր չի եկեղեցին ժողովրդի առաջնորդում։ Շուտվանից է առաջնորդում։ Ու միշտ ինքը միշտ եղել է ազգային արժեքների կողքին։ Բայց եկեղեցուց մի ստացեք քաղաքական հերթական կուսակցությունը կամ քաղաքական հերթական առաջնորդությունը, հետո ասեք, «Ահա դե սրանսաս, իրանք սրանք էլ չկայացին անեն» ու բանը գցեք գետնին։ Սա շատ վտանգավոր է, սա պատահական բան չի, մենք էլ պետք է հասկանանք այդ դրատակերն ովքեր են, ինչ նպատակներով են։ Ոչ բոլորն են, ովքեր որ ասում են Շարմազանը, որ լավն է, իրականում տենց են մտածում։ Կայան ուրցեն, հետո սիրուն փուչիկը ծակեն, ասեն, «Վայ, տեսար, սա արդեն զրո է»։ Մենք պետք է ուշադրել ենք, հասկանանք, ես ասել եմ, Նիկոլ Փաշինյանը իշխանությունը հոգեվարքի մեջ է, ինքը իշխանությունը։ Իրավիճակին չեն տիրապետում։ Բայց մեր ազգային ուժերի խնդիրը մեկը պետք է լինի, նաև թույլ չտալ քաոս։ Չկա բացի եկեղեցի, չկա հեղինակություն, որին սա կլսեն։ Նիկոլ հեղինակություն չունի։ Բայց այդ ԱԺԲ-ի այդ ապրիլ 24-ի հետ, որ տեղի ունեցավ Փաշնյանի ընտանիքի հետ կապված, դա ես դրական բան չեմ համարում։ Չգիտեմ ինչին են շատ են ենց ուրախացում։ Չեք կարծում, հատուկ օպերացիա է լավել կազմակերպած։ Դա լավ բան չէ։ Հիմի հատուկ էր, անհատուկ էր, բայց ինքը լավ բան չէր։ Չեմ բացառում, որ հատուկ օպերացիա է, բայց ինքը լավ բան չէ։ Բայց 18 թվականին, երբ որ ձեր սև լենտերն էին կախում, ձեր ընտանիքներին էին գտնում պարոն Շարմազանով, գուցե բումերանգի օրենքն է, լավ ու վատի հարց չէ։ Չէ, մի բան քրիստոնյա մարդն է, նորմալ արժանապատիվ տղամարդն է, ինքը բարոյական, եթե դու անբարոյականության դեմ անբարոյականությամբ ես պայքարում, դու այդ դիմացի անբարոյականից ոչինչով չես տարբերվում։ Հիմա ես չեմ ուզում ստեղ դնել Սուրբ Երևանը կամ էլ հրեշտակ, բայց տղավարի չէ դա։ Կներես, ես տենց եմ ասում, տղամարդավարի չէ, էլի, որ ասես, դե որ ձեզ եղավ, չէ։ Ես դրանից չեմ ուրախացել ու ավելի շատ վախեցել եմ, որ դա անիշխանության կարապերի, որ դա քաոսի կարապերի։ Ի վերջո մենք ինչի՞ համար ենք պայքարում, ասենք ինչ միշտ ժամը 5:00-ից ենք ընդունում, եթե Շարմազանով երեխեն է, ուրեմն պետք չի քարկոզել, եթե թեկուզ Նիկոլ երեխեն է, պետք է քարկոզել։ Չէ, Հրան ջան, այդ ճիշտ չի։ Հայաստանը չպետք լինի բաժանարար գցել։ Չպետք լինի։ Հայաստանում սա մասնի չպետք լինի։ Հերիք բոլա։ Հայաստանում պետք լինի ազգային քրիստոնեական արժեքների, ուզում եմ ասեմ, դոմինանտ, չեմ ուզում ասեմ դիկտատուրա, բայց դոմինանտությամբ նորմալ կարգին երկիր։ Այդ ատելությունն է մեր տունը քանդել։ Մեր տունը ոչ թուրքն է քանդում առաջինը, մեր ատելությունը մեկը մյուսի նկատմամբ։ Դե որ Նեժդեին ասում էր հայ ներքին նախանձը, կամ հայ ներքին տականքը, կամ ներքին թուրքը, այս ատելությունն է ֆռացող։ Իհարկե այդ ատելությունը գեներալ Նիկոլ Փաշինյանը, իհարկե, բայց այդ ատելությունը ես էլ ատելություն գեներացնե, բայց իրանից ինչով պետք է տարբերվեմ։ Եթե տենց ասա, ասել Մաքիավելի ենք, էլի ուրեմն։ Նպատակն արդարացնում, իմ համար նպատակը չի արդարացնում միջոցները։ Ամեն ձև նպատակին հասնելը, ես Սատանայի հետ պատրաստ չեմ դաշնակցելու երկիրս փրկելու համար, որովհետև այդքան ուղեղ ունեմ, որ Սատանայի փրկած երկիրը առ ինքը փրկում, ինքը դժողք է։
չի կարա սատանայի հետ դա, ասում են սատանայի հետ էլ կդաշնակցեմ, այնքան Նիկոլին ազատվեմ։ Ու դու դեպիլ չէ կարա, ոս կարա սատանայի հետ դաշնակցել։ Սատանան չարիքն է, այս ամեն ինչը անում են, որ ես երկիրը սատանայով չլնի, Աստծո երկիրը լի, ոչ թե սատանայի։ Մեկ ինչ տես քարոզի նմանվեց, բայց ես ներքինս ասում եմ, մեր նպատակը ոչ Նիկոլի թրաշն է, ոչ Նիկոլի, չգիտեմ, էլի կոստյումի կամ շալվարի կամ փողկապի գույնն է, մեր նպատակը Նիկոլիզմն է, որպես գաղափարախոսություն, որը իմ համար հոմանիշն է Հայաստանի թրքացման, ադրբեջանացման, տգիտության, տգիտացման, գավառականացման և վիլայեթացման։ Մենք պետք է դա անենք, դու չէ կարող ենք վատ երևույթ է, եթե ուզում ենք մենք տեսնենք ինչ նա ճիշտ, ինչը սխալ, մի նայեք դա ես եմ արել Նիկոլե դու, թե մեր օպերատորը, երևույթին նայեք։ Ամփոփելով մեր զրույցը, եթե այս ջուրը խմում եմ նորմալ է, ծարավս հագենում է, ես չեմ նայեմ այս ջրի վրա ինչ ռեկլամա խփած։ Ամփոփելով մեր զրույցը, շուտով մայիսյան հաղթանակների օրն է մոտենում և վաղը նախատեսվում է համաժողով, ընդհանուր հաղթանակ, ընդհանուր ճակատագիր խորագրով, ուժեղ Հայաստան-Ռուսաստանի Հանրապետության շարժումն է կազմակերպում։ Հայրենական մեծ հաղթանակի մասին ինչ կասեք, պարոն Շահմազանով, այսօրվա, հա, համատեքստում մենք էս էլ զրոյացրեցինք, թե ոչ։ Հրան ջան, այսօր մենք ամեն ինչ ենք զրույը, մենք չէ էլի, մեր հանրությունը այս իրավիճակում զրույացված է, բայց մենք մի բան պետք է հասկանանք, որ հայնական մեզ պատերազմում, չեմ ասում երկրորդ աշխարհամարտում, հայնական մեզ պատերազմում սովետական ժողովրդի, այդու նաև հայ ժողովրդի հաղթանակը ֆաշիզմի նկատմամբ 20-րդ դարի մեծագույն հաղթանակներից էր։ Եվ այդ հաղթանակի արդյունքում մենք հնարավորություն ունեցանք լինել հաղթանակած կայսրության, հաղթանակած մաս, որպես խորհրդային Հայաստան, և դրանից հետո զարգացնել թե արդյունաբերությունը, թե գիտությունը, թե հայագիտությունը, և ի վերջո այդ հայնական պատերազմում հաղթողների սերունդները, նրանց տղաներն ու թոռները դարձան 88-ի շարժման լիդերները և 90-ականների Շուշիի ազատագրման ներկայացուցիչները։ Չի եղել մի ընտանիք, որտեղ որի կամ պապերը կամ հայրերը հայնական պատերազմի մասնակից չեն։ Ես ինքս մեծ արժանապատվությամբ եմ նշում, որ իմ պապս Պետրոս Ավագյանը հայնական պատերազմի ոչ միայն մասնակից է, այլ հաղթանակի իշխանեշան ունի և մասնակցել է Ստալինգրադի ճակատամարտին, Դոնբասի ազատագրմանը և վիրավորվել է։ Պապուս եղբայրը զոհվել է Կերչում, այսինքն մենք էլ չարավի բազմադրությունը դա իմ համար եղել է Ռուսաստանը, ասեմ, մի նասլենիկի վիլիկայի պաբեդա, այո, մի ես յա նասլենիկ վիլիկայի պաբեդա, ի նասլենիկի վիլիկայի պաբեդա 92-ում ասպաբադիլի արմյանսկ ու կրեպես Շուշի, այդ ադրբեջանսկի օկուպացի, ու երբ որ մենք հեռացանք այդ մայիսի 9-ի խորհրդից, ու եկանք այս իզմեջ ունեցողների խորհուրդներով, տեղի ունեցավ, այն ինչ որ տեղի ունեցավ։ Եվ ի վերջո այդ մեծ հաղթանակը ուներ նաև էգզիստենցիալ նշանակություն հայ ժողովրդի համար։ Բոլորս գիտենք, որ Թուրքիան այդ ժամանակ Գերմանիայի դաշնակիցն էր։ Եվ եթե Ստալինգրադի ճակատամարտում խորհրդային զորքերը պարտության մատնվեին, Թուրքիան մտնելու է և օկուպացնելու է Հայաստանի Հանրապետությունը։ Եվ խորհրդային ուժերի հաղթանակը նաև Ստալինգրադում, այնուհետև Կուրսկում, այնուհետև Բագրատյան օպերացիան, Բելարուսի ազատագրումը, որի ղեկավարներից է խորհրդային միության մարշալ Հովհաննես Քրիստափորի Բաղրամյանը, այնուհետև Կյոնիգսբերգի ազատագրումը արևելյան Պրուսիայի, որի ղեկավարն էլի մարշալ Վասիլևսկու հետ միասին էլի Հովհաննես Բաղրամյանն է մեր հռչակավոր մարշալ, Բեռլինի գրավումը, որտեղ Նվեր Սաֆարյանի գլխավորությամբ Թամանյան դիվիզիան փայլեց, և որտեղ տանկային բանակը մեր
համազաս Բաբաջանի գլխավորությամբ փայլեց, այդ ամեն ինչը մենք այդ հաղթանակի մասն էինք, դա ուրիշի հաղթանակ, մենք ուզում են այդ հաղթանակը սարքեն որպես սովետի հաղթանակ, այլ ոչ, դա մեր հաղթանակն էր նաև, մենք այդ սովետի մաս ենք եղել, դա մեր հաղթանակն է, ու իմ խոնարհումս բոլոր են հերոսներին հայնական պատերազմի, բայց այդ հաղթանակի համնելա կորել, ինչի, որովհետև այդ հաղթանակը մենք վերջին 30 տարում տոնում ենք երրատոնով, որտեղ կար Շուշի ազատագրում և Բեռլինի գրավում։ Սրանք եկան մսխեցին և են։ Ընդեղ մսխեցին հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները, ընդեղը Շուշին հանձնեցին Թուրքին։ Բայց ես կրկնում եմ, ես իմ խոնարհումն եմ բերում բոլոր հերոսներին, և այսօր էլ շատ կարևոր է այդ ժառանգության և այդ հիշողության պաշտպանությունը և կարուսումը։ Որտեղ դժբախտաբար այսօր եվրոպական երկրներում և հավաքական արևմուտքում չի կարուսվում և չի ներկայացվում, որ խորհրդային զինվորն է ազատագրել եվրոպան ֆաշիզմից։ Խորհրդային զինվորը պատմությունն էլ խմբագրում են։ Այո։ Այդ չի հաջողվում։ 27 դայի մեծագույն հաղթանակն է դա եղել, ես նաև հողջունում եմ այդ նախաձեռնությունը, պարզապես հարգելի պատճառով չեմ կարող ֆիզիկապես ներկա լինել, ես հողջունում եմ, միանում եմ, իմ դրական խոսքերն եմ ասում և կազմակերպիչներին և մասնակիցներին, և ուզում եմ ասել, որ ինչպես 40-ականներին էին ասում, 41-ին, իսկ ամենուրդիվ արդեն 45-ին, վերջնական նաշը ձելը պրավը է, վրակ բուզիտ ռազմիտ, պաբետ է բուզիտ զանամի։ Ի դրուժբը, ի բրաստվը արմյասկվ է ռուսկվ նարուդով նավեկի, սա պկենասներ չեն, մենք պորտ շատ ենք, վերջի հայ ժողովրդի վերջին 300 տարվա պատմությունը, հենց շատ է շահկապված Ռուսաստանի ռուս ժողովրդի պատմության հետ։ Եվ սա Մոսկվայում էլ պետք է հասկանան, Ռուսաստանում էլ պետք է հասկանան։ Ես տեսնում եմ այդ վտանգը, որ Ռուսաստանում քաղաքական վերնախավում որոշ տեղեր, ես նույն Կամինյանց այդ պրոպագանդայի մեջ, օգտվելով Հայաստանի իշխանավորների ապաշնոր, շատ դեպքում նաև հակառուսական հանցավոր քաղաքականությունից, ադրբեջանցիները իրանց թուրք-ադրբեջանական պրոպագանդայի հավատարիմ կարողանում են բխտորջրում զուգ որսալ։ Եվ փորձում են այդ հակահայկական քայոզը արդեն բերել, տանել, Նիկոլիզմը պետք է անջատել հայ ժողովրդից, Նիկոլիզմը պետք է անջատել Հայաստանից, Նիկոլիզմը ոնց եկել է, տենց էլ գնալու է, բայց Հայաստանն ու հայ ժողովուրդը պետք է մնա, և հայ ժողովուրդն ու Հայաստանի առնվազն առողջ դատող մարդիկ հասկանում են, որ Հայաստանն ունի երկու բնական բարեկամ, դաշնակից, տարածաշրջանում, Ռուսաստանն առաջին հերթին և Իրանը։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։